Ծնողներ, ծնողներ, ուսուցիչներ եւ պատվարժան հյուրեր։ Առանձնակի ջերմությամբ ենք ողջունում առաջին դասարանցիներին եւ մաղթում նրանց բարի մուտք նոր ժամանակների դպրոց։ Կրկին խինդ ու ծիծաղով լցվեց 181 դպրոցի բակը։ Սիրելի աշակերտներ, աշնանային առաջին օրը կրկին հեքիաթ կդառնա ձեզ համար։ Եվ դուք հենց այս հեքիաթային դպրոցում էլ կանցկացնեք ուսումնառության տարիները։ Թող դպրոցի բակն ու ներսը լցվի մանկան անմեղ ծիծաղով։ Թող արևը միշտ շողա եւ ջերմացնի բոլոր-բոլորին։ Թող երկիր մոլորակի վրա արշալույսները միշտ խաղաղ լինեն, իսկ մայրամուտները խոստանան բարի եւ ցնցագին առավոտներ։ Թող լինի եղիցի լույս։ Աստված մեր մեջ ցանել է գիտությունների բոլոր սերմերը։ Թող այդ սերմը ծլարձակի ու հզորանա քո մեջ, մեր սիրելի հայ աշակերտ։ Թող գիտելիքի թռիչքը թևեր տա։ Շնորհավոր ուսումնական նոր տարին եւ բազում-բազում ձեռքբերումներ։ Բարի երթ նոր ուսումնական տարի։ Այժմ ձեզ կողջունի եւ գիտելիքի օրվա մեկնարկը կազդարարի դպրոցի տնորեն Տիկին Լիլիթ Արեյանը։ Սիրելի աշակերտներ, ուսուցիչներ եւ ծնողներ, հարգարժան հյուրեր, շնորհավորում եմ բոլորիդ գիտելիքի, գրի եւ դպրության օրվա արդիվ, մաղթելով մեր սաներին ուսման մեջ ձեռքբերումների, հաղթանակների բազում բերկրալից պահեր։
Առանձնակի սիրով եւ մեծ ջերմությամբ շնորհավորում եմ մեր առաջին դասարանցիներին, որոնք սրտի թրթիռով իրենց առաջին քայլերն են ուղղել դեպի գիտության, կրթության դարբնոց, որը բեկում նային է լինելու իրենց ողջ կյանքի համար։ Սիրելի ուսուցիչներ, ցանկանում եմ, որ ձեր ջերմ գրկում փոքրիկների համար մեր կրթօջախը դառնա շատ հարազատ ու ջերմությամբ լի։ Հավատացած եմ, որ ձեր շնորհիվ մեր փոքրիկները կկատարեն աշխարհաճանաչողության իրենց առաջին կայուն քայլերը, կկրեն մեր նախնիների կերտած արժեհամակարգը եւ ժամանակի ընթացքում կգիտակցեն, որ մեր ազգը եղել եւ մնում է ուսումնատենչ, կրթությունը գնահատող եւ արժեվորող։ Կգիտակցեն, որ ապագայի մարդը պետք է կրթված լինի եւ բանիմաց, որ հենց իրենք են մեր ապագան։ Գիտակցեն, որ պետության վաղվա օրն ու վաղվա օրն ապահովված է, եթե կրթված է նրա հասարակությունը։ Սիրելի ուսուցիչներ, այս բարդ ազգանվեր գործում մաղթում եմ ձեզ մեծ ուժ ու եռանդ։ Ուրիահույս եմ, որ հենց ձեր շնորհիվ մեր շրջանավարտներն ամենուր բարձր կպահեն մեր կրթօջախի պատիվն այն գիտակցումով, որ դպրոցն է դնում գիտելիքի այն հիմնակարը, որի վրա հետագայում ձևավորվում է մեր ազգային հոգեկերտվածքը։ Բարի երդ մեզ բոլորիս, եւ այս գեղեցիկ տոնին մեզ է միացել Երևանի փոխքաղաքապետ Դավիթ Օհանյանը, Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավար պարոն Արտակ Ալեքսանյանը եւ Մալաթիա Սեբաստիա շրջանի կրթության բաժնի պետ Լիանա Դավթյանը։ Սիրով խոսքը սղում են պարոն Դավիթ Օհանյանին։ Շնորհակալություն։ Հարգարժան մանկավարժներ, հարգելի ծնողներ, սիրելի աշակերտներ, թույլ տվեք Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի անունից, իմ անունից ջերմորեն բոլորի շնորհավորեմ այս հրաշալի օրվա, գիտելիքի օրվա կապակցությամբ։ Մի քանի օրից մենք բոլորով միասին պիտի նշենք մեր հայոց անկախության 25-ամյակը, եւ այս 25 տարիները ցույց տվեցին, որ մենք իրոք հրաշալի սերունդ ունենք, հատկապես ապրիլյան քառորյա պատերազմը մեր 18-ից 20 տարեկան զինվորները իրենց վարքագծով, իրենց զենքով ցույց տվեցին, որ իրոք հրաշալի սերունդ ունենք։ Ցավոք նրանցից մի քանիսը զոհվեցին, փառք նրանց հիշատակին։ Սիրելի մանկավարժներ, ես ավելի քան վստահ եմ, որ դուք անմնացորդ ձեր գիտելիքների այդ շտեմարանը կփոխանցեք մեր աշակերտներին, կկրթեք ու կդաստիարակեք նրանց։ Եվ ուզում եմ ձեր այդ դժվարին աշխատանքում մաղթեմ ձեզ ուժ, կորով, եռանդ, համբերություն, առողջություն, իսկ անձնական կյանքում երջանկություն։ Սիրելի ծնողներ, ես վստահ եմ, որ դուք էլ ինքնավստահ ձեր երեխաներին բերել եւ վստահել եք այս կրթօջախին, եւ ուզում եմ ինքս էլ վստահեցնեմ, որ իրոք որ մեր դպրոցները լավն են, եւ Երևանի քաղաքապետի կողմից տարեստարի արվում է ամեն ինչ, որպեսզի մեր դպրոցներում մեր աշակերտների ոչ միայն գիտելիքները, այլ նաև հարմարավետությունը ապահովենք։ Սիրելի աշակերտներ, մաղթում եմ, որ դուք կարողանաք անմնացորդ մտնեք այս գիտելիքների տիեզերք եւ մանկավարժներից վերցնեք այն բոլոր գիտելիքները, որոնք նրանք կփոխանցեն ձեզ։ Կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս եւ բարի երդ։ Սիրելի դպրոցականներ, իր ջերմագին ողջունն է ձեզ բերել Մալաթիա Սեբաստիա վարչական տարածքի ղեկավար պարոն Ալեքսանյանը։ Բարև ձեզ, հարգելի ծնողներ, իմ շատ սիրելի աշակերտներ, սրտան շնորհավորում եմ բոլորիս գիտելիքի օրվա և նոր ուսումնական տարվա կապակցությամբ։ Ցանկանում եմ ծնողներին և ուսուցիչներին միշտ հպարտանալ մեր աշակերտների հաջողություններով։ Ցանկանում եմ ձեր իմացություններով և գիտելիքներով միշտ պիտանի լինեք մեր երկրին և քաղաքին։ Շնորհավոր սեպտեմբերի 1, շնորհավոր գիտելիքի օր։ Շնորհակալ եմ։ Սիրելի փոքրիկներ, տնորենը որոշել է այսօրը վերածել իսկական հեքիաթի։ Ուստի և դպրոց է հրավիրել ձեր սիրած հեքիաթի հերոսներին։ Դիմավորենք նրանց։ Galuera fe im hekatene
ներեցինք ուրախացանք։ Մինի, այն Մինի, տես ինչքան գեղեցիկ բալիկներ են հավաքվել, տեսնես ինչու են հավաքվել, այ, այն մեկը շատ լավիկն է, գնամ, բռնեմ և գտամ։ Սպասիր, այսօր սեպտեմբերի 1-ն է, գիտելիքի օրը, բոլոր աշակերտները դպրոց են գնում, միայն մտածումս ուտելու մասին, ավելի լավ է մտածիր դպրոց գնալու մասին։ Դպրոց? Դա ի՞նչ է։ Դպրոցը գիտելիքի լույս է, այնտեղ գիտունիքներ են դառնում։ Այ, տես գիտունիքներին ինչ լավն են, չէ։ Վայ, ես ինչ լավն են, ես էլ եմ ուզում գիտունիք դառնալ։ Սպասիր, մի հուզվիր, մենք պետք է դիմենք դպրոցի դրայնին և խնդրենք քեզ ընդունել այս գեղեցիկ դպրոցը։ Սիրելիներս, եկեք միասին խնդրենք դպրոցի դնորենին։ Խնդրում ենք։ Հարգելի տիկին Արեյան, կընդունեք Ավոսիկին մեր դպրոց։ Ուրա, ուրա, ես ընդունվեցի, ես գիտունիք եմ, ուրա։ Շատ է շտապում, գիտունիք դառնալու համար նախ պետք է լավ սովորես, իսկ դու խոստանում ես։ Այո, խոստանում եմ։ Դե, երեխաներ, ուրախ եք, որ Ավոսիկն ընդունվեց մեր դպրոց։ Դե, շնորհավորում եմ։ Շնորհավոր Աղվեսիկ, շնորհակալ ենք դպրոցի տնորենին, որ քեզ ընդունեց այս գեղեցիկ դպրոց որպես աշակերտ։ Իսկ հեքիաթը շարունակվում է մի փոքր այլ տեսքով։ Սիրելի աշակերտներ, հենց այս հեքիաթում էլ ձևավորվում է հայրենասիրությունը։ Այս հեքիաթից է ծնունդ դառնում հայ զինվորը, ով պատրաստ է հայրենի հողի համար զոհաբերել ամենաթանկը, կյանքը։ Այդ գործում իր անմնացորդ դերն ունի հայ ուսուցիչը։ Անհերքելի է ուսուցչի դերը հասարակության ձևավորման գործում։ Նրանք են, ու որդում մատաղ սերնդին, նրանց մեջ ներարկելով ազնվություն և ազգային արժանապատվություն։ Դրա վարապացույցն էր ապրիլյան քառօրյա պատերազմը։ Այդ պատերազմի հաղթանակը հայ ուսուցչի հաղթանակն էր, նոր հայրենասեր սերնդի խիզախությունները հայ ուսուցչի խիզախություններն էին, որոնք կարողացել էին կրթել ազգանվեր, քաջորդիներ, փառք ու պատիվ հայ ուսուցչին։ Սիրելի սաներ, դուք ամեն օր կաթիլ առ կաթիլ ամբարում եք ձեր հոգու լույսը, ձեր գիտելիքը ու մարդ հայ մարդ լինելու, նույն աշխարհի զավակը լինելու արժանապատվությունը։ Հետևաբար ձեր յուրաքանչյուր օրը թող լինի հագեցած ու նպատակային, որովհետև ժամանակը չի սիրում սայթակումներ։ Եղեք խոհել, նպատակասլաց ու ճիշտ արժևորեք ձեր ժամանակը, թող այն լինի նորանոր ձեռքբերումների ու խիզախությունների տարի։ Բարի լույս, երկիր մոլորակ։ Բարի լույս, հայոց աշխարհ։ Բարև մեծ արգո տնորեն, ուսուցիչներ, սիրելի աշակերտներ, թող ձեր մուտքը բարի լինի։ Այս սեպտեմբերի 1-ին կհնչի մեր 9-րդ դասարանցիներիս դպրոցական առաջին զանգի վերջին խողանչները։ Մենք հասուն մտորումներով ենք եկել այսօր դպրոց։ Ու ուրիշ են այսօրվա արշալույսի գույները, տերևի սորսափը, լռության ձայնը, ուսուցչուհիների ժպիտները, նույնիսկ դպրոցի տուֆն է, ավելի վարդագույն։ Վարդագույն ու բազմագույն են մեր երազանքները, սպասումները։ Վոլոդյա, այդ երազանքների կատարման հույսով էլ ելույթ կունենան մեր ընկերները, իրենց երգ ու պարով։ Հնարավոր չէ հաճելի ապրել, չապրելով խելացի, բարոյական ու արդարացի։ Եվ ընդհակառակը, հնարավոր չի ապրել խելացի, բարոյական ու արդարացի, չապրելով հաճելի։ Ուրեմն Անի, մաղթենք, որ ողջ տարին մենք, աշակերտներս, ապրենք հաճելի ու խելացի, իսկ ողջ տարին դառնա գիտելիքներով և հաղթանակներով լի տարի։ Իսկ այս պահին ելույթ կունենա Էլեն Արզումանյանը իր երգը «Կյանք է» երգով։
Այս երկն ու ծիծաղը, այս երկն ու բարը հավաստում եմ, որ հայը կա ու լինելու է, որ մաքուր է հայի խիղճը, իսկ մարդու խիղճը ամենագլխավոր զարդարանքն է։ Հող հայրենի սիրող, հող հայրենի սիրող, հող հայրենի նվիրված սերունդ ունի հայոց աշխարը։ Եվ միշտ նրանք, ովքեր մահ ընդունել են հոժարակամ, ապրողներին իրենց սիրառած սրտերի և անկատար երազների հետ մեկտեղ փոխանցել են նաև հայրենի սահմաններն աննվաճ պահելու պատասխանատվությունը։ Մենք հիշում ենք նրանց բոլորին, լուր խոնարհում ենք նրանց անօրինակ սխրանքի առաջ, լուր խոնարհման հետ միաժամանակ ծափողություններով հիշենք նրանց, ապրեցնելով նրանց մեզ հետ, ծափահարում ենք և հիշում մեր զոհվածների։ Սիրված հայկուհին, որը Ռամանոս Մելիքյանի ուսանողուհի է արդեն, ձեր ծափողությունները նրան։ Չուրնե իմ կյանքնու արյունը, պարքողս պահողի հայի անունը, կամ իր հրաշ կորան իմ հայրենիքն է, իմ միակ հանգրբան իմ ապահով տանիքն է, այս հողնու չուրնե իմ կյանքնու արյունը, պարքողս պահողի հայի անունը, հանուն հայրենի հողի վրա մի խիզա, կանգալն են մատուցում 5-րդ և 9-րդ դասանի աշակերտները, իրենց ողջույնի խոսքը հղելով պարային գեղեցիկ ֆլեշմոբով։ Thank you.
մանկավարժական եւ աշակերտական համայնքին, սիրելի ուսուցիչներ եւ աշակերտներ, շնորհավորում ենք ձեզ սեպտեմբերի 1-ի գիտելիքի, գրի եւ դպրության օրվա արդիվ։ Սիրելի մանկավարժներ, դարերի վեր մանկավարժությունը եղել է հայ իրականության մեջ ամենահարգված մասնագիտություններից մեկը։ Դուք եք պետականության հիմքերը ամուր պահում, դաստիարակելով ազնիվ, բանիմաց, երկրին ու հայրենիքին նվիրված քաղաքացիներ։ Ձեզ ջերմ շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ նոր ուսումնական տարվա կապակցությամբ։ Սիրելի աշակերտներ, դպրոցն ընտանիքի շարունակությունն է, որտեղ դուք կրթվում եւ հասունանում եք որպես ազատ հայրենիքի իրավատեր, կառուցելով մեր երազած Հայաստանը։ Ուսումնական տարվա սկիզբն ավետող այսօրը թող լինի ձեզ համար նպատակների իրականացման եւ ինքնադրսեւորման ժամանակաշրջան։ Ընդունեք մեր ձեր շնորհավորանքները եւ թող նոր ուսումնական տարին լինի առավել հագեցած եւ արդյունավետ։ Հարգանքներով Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավար պարոն Ալեքսանյան։ Իր ջերմագին ողջունն է հղում նաև Երևանի երկրապահների կամավորական միությունը։ Իսկ մեր միջոցառումը մոտենում է իր ավարտին։ Սիրելի աշակերտներ, հեքիաթը կշարունակվի դպրոցի ներսում։ Իսկ հիմա ձեր երազանքները թռիչքի թևեր թողարնեն ու թռչեն վեր ու վեր թող թևածի խաղաղության աղավնին և հայոց աշխարհին խաղաղություն բերի ծափահարություններով։ Առաջինի Ա դասարան, Ավետիսյան